Հիդրոօդերևութաբանության և մոնիթորինգի կենտրոն ՊՕԱԿ-ից տեղեկացնում են եղանակի կանխատեսման մասին հունվարի 21-ից 26-ն ընկած ժամանակահատվածում։ Երևանում հունվարի 21-ի ցերեկը 22-ին, 24-ից 26-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, հունվարի 23-ին սպասվում է ձյուն։ Հանրապետության տարածքում հունվարի 21-ի և 24-ի ցերեկը 22-ին, 25-ին և 26-ին սպասվում են առանց տեղումների եղանակ։ Հունվարի 23-ին և 24-ի գիշերն առանձին շրջաներում սպասվում է ձյուն, լեռնային շրջաներում բուք, ցածր հորիզոնական տեսանելիություն։ Քամին հյուսիսային 2-ից 5 մետր վարկյան արագությամբ հունվարի 22-ից 24-ին առանձին շրջաներում սպասվում է նաև քամու ուժգնացում 15-ից 18 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը հունվարի 22-ի գիշերը կնվազի ևս 3-ից 6 աստիճանով, հունվարի 23-ին։ 24-ին գիշերային ժամերին աստիճանաբար կբարձրանա 8-ից 10 աստիճանով։